մենք իրար հետ արժեքաբանական առումով անհամատեղելի ենք, որովհետև մենք կազինոներ ու ցեմենտի գործարաններ չունենք։ Սարի գլխին դղյակ, դղյակի գլխին դղյակ, դղյակի գլխի դղյակի գլխին Բենտլիներով ու Ռոլս-Ռոյսերով լի գարաժներ չունենք։ Մեր տներում արջերի լեշեր չունենք փրած, բայց ժողովուրդը սոված է։ Իրար հետ հանդիպելու ու պայմանավորվելու բան չունենք, քանի որ մենք անտարաճանաչ դեգեներալներ ու սավաննաներում սատկած առուսներ կշողչենք։ Ասում եք, մեր հեղափոխության վերջը եկել է, որ 7% ձայն էլ չունենք, ծանոթ պատմությունը։ Այդ 7%-ի մասին 2018 թվականին ուրիշ խոսացող էլ կար, երբ փողոցները փակում էր ժողովուրդը, իսկ ժամեր առաջ նույն ժողովուրդը բացում էր փողոցները ուլտի գրուպի կամազներից ու ավտոբուսներից։ Եկել մեզ ասում եք պատասխան ենք տալու, օրեր մնաց, ժամեր մնաց, որ դուք մինչև վերջ գնալու եք։ Ժողովուրդը տեսել է ինչպես եք մինչև վերջ գնում 2015 թվականին ու ինչպես ենք մենք մինչև վերջ գնում 2018 թվականին, 2018-ի մասին։ 2018 թվականի ապրիլի 12-ին Պտղնիում, Երևան քայլելու նախորդ օրը, հեղափոխական թիմով իրար մահվան երթում ենք տվել։ Այդ երթումը ուժի մեջ է հիմա և վաղը։ Եթե դուք մինչև վերջ գնացող ենք, մեկ էդ վերջում կանգնացենք, եկեք տեսնենք ով եք։ Եվ վերջում, սա բացառապես իրավական գործընթաց է և պետք է ունենա միմիայն իրավական գնահատական։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը դառնալու է բոլոր կոռուպցիոներների սեղանի գիրքը, աստվածաշունչը։ Չկա այլ ընտրանք։ Ժողովրդի քվեն աճուրդի հանողները պետք է արևը տեսնեն վանդակավոր։ Սրան նույնպես չկա այլ ընտրանք։